Ստորագրությունները, որ հանձնեցիք, այսպես «Պատիվ ունեմ» նախաձեռնությանը, նախ մի քիչ ավելի բացեք, ինչ է սա Ուզում եմ հստակ հասկանալ, պարոն Սաղաթելյան, միացել եք, թե չեք միացել։ Եվ Ձեր սեյֆի միջից Ուրեմն միացել ենք 4 ամիս առաջ, այդ մասին հայտարարություն ենք արել, երբ որ քաղաքական ուժը, խմբակցությունը անում է պաշտոնական հայտարարություն, որ միանում ենք, դա միացել ենք 4 ամիս առաջ։ Այս պահին այդ ստորագրությունները հետո դե տեսեք, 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 տեսեք։ Լավ, եկեք սկզբից գամ, կարծես թե այդքան ելույթը դեռ թյուրիմացությունների դեռ տեղի կա տվել։ Ստորագրությունները տվել էիք, բայց ասում են, որ այն Մենք տվել էինք, ասել էինք, որ միանում ենք գործընթացին, 4 ամիս գործընթաց առաջ չի գնացել, մեր ընկերները, գործընկերները պատճառաբանել են, որ առաջ չի գնում, որովհետև մեր ձևաթղթի տակ ստորագրված չի, այսինքն այն հայտարարությունը, որ արել ենք, միանում ենք, դա բավարար չի գործընթաց առաջ տանելու համար։ Ու վստահեցրել են, որ կան ՔՊԱ-ական պատգամավորներ, որոնք չեն միանում այն պատճառով, քանի որ մեր ստորագրությունները դրված չեն այդ ձևաթղթի տակ։ Մենք փոխանցել ենք մեր ստորագրությունը մեր գործընկերներին, ասել ենք՝ կցեք ձեր ձևաթղթին։ Եթե անհրաժեշտ է, նույնիսկ տեխնիկական լրացուցիչ խնդիր կա, կստորագրենք այն ձևաթղթի տակ կամ կփոխադրենք այդ ստորագրությունները այն ձևաթղթի տակ, որը իրենք առաջարկել։ Հետևաբար, դե 25 պատգամավորը ստեղ չէր, համարեք դրված, այդ հարցը լուծված, այ քեզ բան։ Վարչապետի ձեր թեկնածուն Դավիթ Համբարձումյանն է, հստակ կարգ։ Իհարկե։ Դավիթ Համբարձումյանը Հանրապետական կուսակցության իմպիչմենտի թեկնածուն է, որին մենք ստորագրում ենք ողջամիտ ժամկետներում իմպիչմենտի գործընթաց սկսելու համար։ Ինչու Հայաստան խմբակցությունը թեկնածու չի առաջադրում, պարոն Սաղաթելյան։ Հայաստան խմբակցությունը, նաև խոսակցություններ կան, որ թեկնածու չունի, չի առաջադրում։ Հայաստան խմբակցությունը մի հոգու փոխարեն ունի մի քանի թեկնածուներ, բայց այդ գործընթացը, ստեղ կանգնեմ, հա, բայց մենք գործընթաց չենք նախաձեռնել ազգային ժողովում, որովհետև մեր թեկնածուները չունեն պայմանավորվածություն կամ ՔՊ-ի կողմից վստահություն, որ իրենք կմիանան։ Հիմա մեր գործընկերները ասել են, կա նման պայմանավորվածություն իրենց թեկնածուի հետ կապված։ Այսինքն, եթե մենք չենք մեկնարկել այդ գործընթացը, դրա պատճառը այն չի, որ թեկնածու չենք ունեցել։ Մենք թեկնածու չենք ունեցել, որ վստահ լինենք քաղաքացիական պայմանագիրը կմիանա։ Այսինքն հիմա Պատիվ ունեմը պետք է բերի ՔՊԱ-ականների անկախ Ժորժ ջան, մենք 3 ամիս առաջ ենք ասել, որ Դավիթ Համբարձումյանի հետ որևէ խնդիր չունենք, միանում ենք։ Հիմա 3 ամիս անցել է, մեր գործընկերներն ասում են, ձևաթուղթն է պատճառ եղել, որ առաջ չի գնում։ Խնդրեմ, մի հատ էլ այդ ձևաթղթի տակ կփոխանցենք։ Ինչու են հանրապետականները ուզում շատ շուտ իմպիչմենտ լինի։ Եթե միացել եք արդեն, դուք ունեք թեկնածու։ Այ քեզ բան։ Մենք Պատիվ ունեմ խմբակցության ներկայացրած թեկնածուի տակ ստորագրում ենք եւ համաձայն ենք Դավիթ Համբարձումյանով իմպիչմենտի գործընթացը ողջամիտ ժամկետներում սկսելու համար։ Ողջամիտ ժամկետը նշանակում է, որ տրամաբանական, այսինքն եթե սա էր խոչընդոտը 4 ամիսներում, որ գործընթացը առաջ չէր գնում, այդ խոչընդոտը վերացված է եւ պրոցեսը շատ արագ տեղի կունենա։ Ընդ որում, հայտնել ենք նաև մեր աջակցությունը։ Այսինքն հիմա ՔՊ-ից եթե Չէ, ողջամտությունից, տրամաբանությունից եւ քաղաքական առաջկա գործընթացներից ենք խոսում։ Այդ ոնց որ խառնում ես ով ա ասեմ, մի հատ ուշադիր եղի կտեսնես ով ա ասում։ Աշխատակցության նախկին անդամ Գեղամ Նազարյանը քիչ առաջ ճեպազրույցում ազդարարեց, որ այս գործընթացի նպատակը ամենևին էլ իմպիչմենտը Ես Գեղամ Նազարյանին Այս սա գործընթաց է ընդամենը գործընթացի համար եւ ձեր ընտրողների առաջ, որպեսզի 2026 թվականի ընտրություններից առաջ հայտարարեք, որ այ մենք փորձեցինք հեռացնել Նիկոլ Փաշինյանին, բայց Ես Գեղամ Նազարյանին չեմ մեկնաբանում, մնացած հարցերը կարող եք ուղղել պրոցեսի քաղաքական պատասխանատվություն ստանձնած մեր գործընկերներին։ Պետք է լրացնի անհրաժեշտ Տրամաբանությունը դա է, տրամաբանությունը։ Մենք, տեսեք, հրապարակային ասել եմ, ասում եմ, մեկ անգամ եւս կրկնում եմ, որ մեր աջակցությունը լինելու է։ Գիտեք ինչ կա, Կա հստակ տրամաբանություն, կարծեմ սա որևէ մեկը նաև չի հերքում, որ այս պրոցեսը կարող է հաջողության հասնել բացառապես այն դեպքում, երբ որ մենք կարողանանք փողոցում գեներացնենք հուժկու ծավալուն համաժողովրդական շարժում։ Մենք պրոցեսի տրամաբանությունը տեսնում ենք բացառապես այդ ճանապարհով։ Մինչև հիմա այդ հարցը մենք չենք քննարկել։ Դե գիտեք, որոշ հարցեր կա, որ նախաձեռնողին պետք է հարցնեք։ Մենք աջակցելու ենք, իհարկե աջակցելու ենք։ Մի վայրկյան էլի, որ 22 թվականին ես եմ հայտարարել առաջին իմպիչմենտի մասին։ Անցնող ժամանակահատվածում մի քանի անգամ փողոց ենք գեներացրել։ Այո, փորձել ենք այս ճանապարհով հասնենք հաջողության։ Չենք ունեցել այդ ստորագրությունները, դրա համար այդ գործընթացը չի սկսվել։ Հիմա կա որոշակի վստահություն, որ հնարավոր է դա ունենալ։ Բնականաբար մենք իբրև շահագրգիռ կողմ ոչ միայն դրան չենք խոչընդոտ լինելու, որևէ մեկին էլ թույլ չենք տալու դա այդպես մեկնաբանել, այլ ամեն կերպ աջակցելու ենք։ Պարոն Սաղաթելյան, ուժեր կան, որ վախենում են հերթական Մի հատ հերթով հասկանամ, որ հարցը Ուժեր կան, որ վախենում են հերթական ընտրություններից, որ իրենք չեն հաղթահարելու, այսպես ասած, անհրաժեշտ շեմը, անգամ ընդդիմադիրների դաշտում, եւ հիմա պետք է այսպես իմպիչմենտի ճանապարհ։ Եկեք այդ հարցի մեջ չխորանամ, բայց ակնհայտ է, որ ուզենք թե չուզենք, տարին նաև ինչ-որ կերպ նախընտրական տարի է եւ քաղաքական ուժերը, խորհրդարանական, արտախորհրդարանական եւ բոլորը փորձելու են ամեն մեկը մի օրակարգով մի կերպ ներկայանալ ժողովրդին եւ դիրքավորվել, որը շատ նորմալ է։ Հենց նոր Ալեն Սիմոնյանը ասաց, որ հատկապես օգոստոսի 8-ից հետո ժողովրդին այս ձայն կտա եւ իրենք 50+1 եւ ավել կստանան, իսկ ընդդիմությունը չի հաղթի։ Օգոստոսի 8-ը Հայաստանի համար որևէ ձեռքբերում չի եղել։ Օգոստոսի 8-ը իրենց ազգակործան քաղաքականության հերթական փուլն էր եւ այդ զիջումները եւ նոր կապիտուլյացիան իրենք չեն կարող մեր հասարակությանը վաճառել իբրև ձեռքբերում եւ ստանալ մեր ժողովրդի քվեն։ Հետևաբար Ալեն Սիմոնյանի, ՔՊԱ-ականների եւ Նիկոլ Փաշինյանի այդ երազանքը մենք ամեն ինչ անելու ենք, որ իրականություն չդառնա եւ հերթական անգամ չկարողանան խաբել մեր ժողովուրդին։ Տարակուսանք հայտնեց ինչի ընտրություններից 8 ամիս առաջ իմպիչմենտի Ալեն Սիմոնյանը ասում էր 4 տարի ոչինչ չարեցին, ինչու են հիմա։ Մեզ որևէ մեկը չի կարող ոչինչ չանելու համար մեղադրել։ Պատերազմից հետո մեր երկրում տեղի ունեցել մի քանի ժողովրդական շարժումներ չենք արել, որովհետև բավարար ձայները չենք ունեցել։ Ամեն ինչ արել ենք այս իշխանություններին հեռացնելու, այդ շարժումները նաև մեկը մյուսին հաջորդող ավելի ծավալուն են եղել։ Այո, դժբախտաբար մենք չենք կարողացել այդ շարժումները հասցնել մի ծավալի, երկրում հասնել երկիշխանության եւ ստիպել Ալեն Սիմոնյաններին եւ մյուսներին, որ Նիկոլ Փաշինյանին հայտնեն անվստահություն։ Պարոն Սաղաթելյան, պատիվ ունեմից ձեզ որ ասում եք նախորդ անգամ չի հաջողվել։ Հիմա ինչ վստահություն եք, որ այս անգամ հաջողվելու է, փողոցում կարողանալու է գեներացնել այդ զանգվածը համապատասխան։ Տեսեք, կա պրոցեսը ստանձնած, քաղաքական պատասխանատվություն ստանձնած ուժ մեր գործընկեր Պատիվ Ունեմը։ Ինչ ծրագրով, ինչ քայլերի հերթականությամբ, ինչ ժամկետներում պետք է հարցնենք իրենց։ Մենք էլ մշտապես պատրաստ ենք այդ խնդիրը քննարկելու եւ մեր աջակցությունը ցուցաբերելու։ Փակ քննարկումներում Պատիվ Ունեմը ասում է ՔՊ-ից իրենք կան պատգամավորներ, որ պատրաստ են միանալ, որտեղ Հայկ Մամուջանյանը, եթե ասում է, որ կան ՔՊ-ականներ, որ պատրաստ են միանալ։ Ինչ են ասում, դա գոնե հրապարակային։ Այո, ես այդ մասին անդրադարձել եմ։ Փակ քննարկումների ժամանակ չենք ունեցել այդ խոսակցությունը, բայց հրապարակային կերպով բազմաթիվ անգամ ոչ միայն իմ գործընկեր Հայկ Մամիջանյանը, այլ նաև այլ Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամներ վստահեցրել են, որ կան մարդիկ պարզապես այս փաստաթուղթն է խոչընդոտ։ Հետևաբար, եթե սա էր խոչընդոտը, այդ խոչընդոտը վերացված է ու խնդրում եմ թող որևէ մեկը չմեկնաբանի, թե վերջապես մենք միացանք։ Մենք միացել ենք 3 ամիս առաջ, հրապարակել ենք այդ ստորագրությունները, ասել ենք եկեք ֆիքսենք, որ Հայաստան խմբակցությունը միացել է, միասնաբար ուժերով աշխատենք ՔՊԱ-ական պատգամավորների վրա։ Ռոբերտ Քոչարյանը անլուրջ էր համարում այս գործընթացը։ Հիմա վերաբերել այդ տեսակետը, խոսել եք իր հետ եւ Ռոբերտ Քոչարյանը ասել է, որ այս պահին այս գործընթացը հաջողելու պայմաններ չի տեսնում, բայց եթե կա քաղաքական ուժ, որ տեսնում է, մենք միայն իրենց օգնելու ենք եւ աջակցենք, ժողովուրդ։ Թեկնածու արդեն առաջադրված է, ցավը տանեմ։ Թեկնածուն առաջադրված է։ Տվեք հարգելի գործընկեր հարցի, պարոն Սաղաթելյան, խնդրում եմ ասեք, դուք շարունակում եք մնալ այն կարծիքին, եթե դուք գաք իշխանության, ապա Նիկոլ Փաշինյանի կառավարության բանակցած խաղաղության փաստաթուղթը կչեղարկեք եւ նոր բանակցային բովանդակություն կբանակցեք։ Դժբախտաբար Նիկոլ Փաշինյանը խաղաղության մասին երբեք բանակցություն չի վարել։ Այն փաստաթուղթը, որ ձեզ եւ դուք մեր հանրությանը ներկայացնում եք, խաղաղության հետ կապ չունի, իսկ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին Հայաստանի ներքին, արտաքին քաղաքականության վերաբերյալ բոլոր հակահայ փաստաթղթերը մեր կողմից անընդունելի են եւ այո, պետք է քննարկել դրանցից ազատվելու հարցը։ Եկեք վերջի հարցը, էլի։ Բանակը կրկին նախագահներին հրավիրում է բանավեճի, խմբակցության ղեկավարն էլ ասում է, դե վախենում են, գիտեմ, որ պատերով կծեփեն, դրա համար չեն գալիս այդ բանավեճին։ Դե ասենք, այդ ասելուց հետո այդ մարդու հետ ես 5 տարի առաջ եմ ասել, երբ որ այդ բանավեճի հրավերը կար, որ բանավեճից առաջ ինքը պետք է որևէ պոլիկլինիկայից մի փաստաթուղթ ներկայացնի իր առողջության եւ ադեկվատության վերաբերյալ։ Առանց այդ փաստաթղթի առկայության չեմ կարծում իր հետ կարելի է գնալ բանավեճ։ Պահանջում են, որ բանակցվող փաստաթուղթը հրապարակի 2000 Այո, իհարկե, եւ ճիշտ են անում։ Դա իրատեսական եք համարում, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը կհրապարակի։ Եթե ինքը չհրապարակի, իշխանությունից հեռացնելուց հետո մենք կհրապարակենք, որպեսզի մեր հանրությունը հասկանա ինչա տեղի ունեցել։ Առաջարկներ կան, պարոն Պատգամավորների ամեն դեպքում որոշները պատրաստ են միանալ գործընթացին, այնքան թվով մարդ, որ բավարար լինի օրակարգ բերելու, թե իմպիչմենտ հայտարարելու համար։ Ես չեմ հայտարարել այդ մասին։ Ես հղում եմ արել մեր գործընկերներին, որ կան պատգամավորներ, ովքեր կմիանան եւ այդ գործընթացը ձգձգվում է կամ մինչեւ հիմա չեն միանում, նաեւ այն պատճառով, որ այդ ձևաթղթի, հենց այդ ձևաթղթի տակ մեր ստորագրությունները Կարծեմ ձեզ քանակի մասին ասել են, օրինակ կբավարարի օրակարգ բերել, Մենք ընդհանրապես ճիշտ ենք համարում նման զրույցները փակ հանդիպումներում ունենալ, բայց չենք ունեցել այդ մասին, արձագանքել ենք հրապարակային հանդիպումներին։ Մի հատ էլ խնդրում եմ։ Ինչպես եք գնահատում Հայաստան դաշինքը։ Մենք մեր շանսերը գնահատում ենք շատ բարձր, բայց երբ որ կգա դրա ժամանակ, որոշում կկայացվի ինչ ֆորմատով, ինչ ձևով ենք մասնակցում այդ ընտրություններին, ավելի մանրամասն կխոսենք։ Տեսեք, այս պահին մենք ամենօրյա շփումներ ունենք Հայաստանի բոլոր մարզերում, գյուղերում, մայրաքաղաքում, մեր ժողովրդի, հանրության տարբեր շերտերի հետ եւ մի քանի ուղղություններով աշխատանք իրականացնում ենք եւ արձագանքները բավականին դրական են։ Վերջի հարցը տուր ավարտենք։ Համանախագահների ներկայացված փաստաթուղթը, եթե ներկայացվի, կա այնպիսի առաջարկներ այնտեղ, որ եթե Փաշինյանը դա կատարեր, պատերազմ չէր լինի։ Այսինքն դա այդքան վճռորոշ է լինելու, որ հրապարակում։ Ինքը հերքել է, որ 19 թվականին իր սեղանի վրա դրված է բանակցային փաստաթուղթ։ Գիտեք, ինքը երկար ժամանակ հերքել է, որ որևէ բանի շուրջ չեմ բանակցում։ Եվ բնականաբար այդ առաջարկի մեջ կար շատ ավելի լավ պայմաններ, քան այն ինչ որ տեղի ունեցավ։ Բայց ինքը հետևողականորեն այդ ամեն ինչը տապալել է եւ պատճառներից մեկը դա է, որ չի հրապարակում այդ փաստաթուղթը։ Գուցե դուք հանրայնացնեք, պարոն Սաղաթելյան, այդ ինչ լավ պայմաններ։ Մենք այդ փաստաթղթի մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, բայց մենք պահանջում ենք, նաև նախագահներն են պահանջել, առաջին նախագահը, որ տեսնեն այդ փաստաթղթի բնօրինակը։ Եթե ինքը չանի, հրապարակային շատ ենք խոսել։ Ես չեմ տեսել այդ փաստաթղթի, բայց այդ փաստաթղթի մասին բազմաթիվ տեղեկություններ եղել են, եւ եթե այդպես չի, թող հրապարակի հանրությունը կտեսնի, ճիշտ են ասում, թե սխալ։ Պարոն Սաղաթելյան, եթե դուք գաք իշխանության եւ բանակցեք խաղաղության գործընթացի շուրջ, ասում եք Նիկոլ Փաշինյանը երբեք չի բանակցել խաղաղության շուրջ։ Կնշեք 3 կետ, որոնք ներառվելու են ձեր կողմից բանակցող փաստաթղթում։ Գիտեք, դուք այդ հարցադրումով տպավորություն է, որ բանակցային գործընթացի մասին եւ առհասարակ պատկերացումը բոլորովին այլ է կամ ոչ լիարժեք։ Իսկ ինչ է նշանակում 3 կետ նշեք։ Ես կարող եմ նշել, ես այնպիսի դրույթներ, այնպիսի, օրինակ, Ես միշտ ասում եմ, երբ որ ասում եմ, որ ա Նիկոլ Փաշինյանի այլընտրանքը, ես ասում եմ, ինչ ինքը արել է, դրա հակառակը այլընտրանքն է։ Մենք առաջիկայում նաև շատ ավելի մանրամասն մատչել ենք, խոսենք երկրի արտաքին քաղաքականության, անվտանգության, բանակի մեր տեսլականի մասին նոր պայմաններում։ Վաշինգտոնում Թրամփի հետ Թրամփի ուղի է ստորագրում եւ հիմա Մոսկվայում ըստ լուրերի նաև տարածաշրջանային հարցեր են քննարկում։ Ինչ է նշանակում, այսինքն Ռուսաստանը այսպես այլևս Հարավային Կովկասում Թրամփի ուղիով է առաջնորդվելու, թե Նիկոլ Փաշինյանը վաղուց կարող է Պուտինի ուղի լինի։ Նիկոլ Փաշինյանը վաղուց աշխարհաքաղաքական ճողվածք է ստացել։ Գնում է Վաշինգտոն, մի բան է հայտարարում, գալիս է Մոսկվա, մեկ այլ բան, Բրյուսելում լրիվ ուրիշ բան, Թեհրանում ամբողջովին նոր բան, եւ նաև Հայաստանի նկատմամբ անվստահությունը եւ աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների ազդեցությունների բախումը մեր տարածաշրջանում եւ կոնկրետ Հայաստանում պայմանավորված է նրա այդ շուստրի գեղջկական վարած արտաքին քաղաքականությունով։ Հետևաբար, եթե 5 օր հետո լրիվ մի ուրիշ բան հայտարարի, ես որևէ կերպ չեմ զարմանա, հաշվի առնելով, որ նախաճաշին մեկ բան ասում, ճաշին մեկ բան, երեկոյան լրիվ մի ուրիշ բան։ Բայց Վաշինգտոն ու Մոսկվա հարաբերությունների այս ֆոնին, երբ այլևս Բայդենի վարչակազմը, հնարավոր չի, որ Հարավային Կովկասում իրենք որևէ համաձայնության գան։ Սա այս տարբերակը բացառում է։ Տեսեք, հարց եք տալի, որի մասին կարելի է շատ երկար խոսել։ Մենք արտատարածաշրջանային ուժեր տարածաշրջան հրավիրելով Նիկոլ Փաշինյանը չի կարող խաղաղություն եւ կայունություն ապահովել, եւ այդ ուժերից շատերն էլ պատրաստ չեն մեր տարածաշրջանում ներկայություն լինել։ Նրանցից շատերը իրենց ներկայությունը պատկերացնում են Նիկոլ Փաշինյանի սիրելի Թուրքիայի միջոցով։ Իսկ դա Հայաստանին բերելու է նոր անվտանգային խնդիրներ։ Եկեք ավարտենք, էլի։ Ձեր ելույթից հետո տարակուսանք էին հայտնում, որ ինչու դուք հայտնեցիք այդ մասին եւ ոչ խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը։ Արդյոք դուք ներկայացնում եք ամբողջ խմբակցության տեսակետը եւ այդ ստորագրությունների մեջ Արեգնազ Մանուկյանի ստորագրությունը կա, թե փոխել եք, որտեղ ըստ էության մի ստորագրություն պակասում է։ Ո՞վ ա նման բան ասա։ Ով, ասեք, ով ասա, որ նման բան։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի պետք է հենց խմբակցության քարտուղարը։ Նախ, տեսեք, այդքան մանրանալ, այդքան երկրորդական հարցերի շուրջ, փորձել ինչ-որ բան փնտրել հնարավոր չի։ Բնականաբար ես խոսել եմ ամբողջ խմբակցության անունից, հայտարարել եմ այդ մասին, նաև դաշինքի անունից։ Այն հայտարարությունը, որ ես արել եմ, բնականաբար մեր բոլորի եւ ամբողջական հայտարարությունն է, եւ մոռացեք այս դաշինքի խմբակցության մեջ տարբեր թևեր, խլվրտոցներ, գզվրտոցներ չի լինելու, այն նյութերն էլ, Հրանտ ջան, որ մի երկու անգամ գրվել է ձեր մամուլում, իրականությանը չեն համապատասխանում։ Նման բան չի կարող լինել։ Ինչ վերաբերում է Արեգնազ Մանուկյանի ստորագրությանը, այո, Արեգնազ Մանուկյանը այս պահին պատգամավոր է, դեռ իր մանդատը դադարեցնելու որոշում չկա, եւ այդ ստորագրությունը, որ ես փոխանցվել եմ, 3 ամիս առաջ արված ստորագրություններն էին։ Բայց նաև վստահեցնում եմ, որ Արեգնազ Մանուկյանին փոխարինող պատգամավորը, որ այս պահին Պետրոս Մեղրյանն է, ստորագրելու է այդ փաստաթղթի տակ եւ ստեղ էլ որևէ շահարկման կամ այլ թեմա լինել չի կարող։ Շնորհակալ եմ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։